Ցուցահանդեսի փակումից ժամեր առաջ է, սրահում Կարեն Աղամյանն իր գործերի հետ է։ Արդեն մեկ շաբաթ է վրձինը ձեռքը չի վերցրել, նոր գործ չի սկսել։ Ասում է անհատական ցուցահանդեսը խորհելու, արածը վերաիմաստավորելու առիթ է։ Ներկայացված 80 գործերը յուղաներկ են, հիմնականում վերջին շրջանի աշխատանքներ, բայց ստեղծագործական ուղին ամբողջական ներկայացնելու համար ցուցադրել է նաև առաջին գործերից։ 9-10 տարեկանում արված այս գործը Կարեն Աղամյանի առաջին յուղաներկ գործն է։ Ի դեպ, այս տարիքում արված նկարչի գործերը մանկական միջազգային մի քանի մրցույթներում մրցանակների ու պարգևների են արժանացել։ Եթե դիտեք այս ցուցահանդեսը, կնկատեք մի քանի տարբեր կարծեսուղություններ, սա եւ ժամանակահատվածի մասին է խոսում, եւ իմ գուցե իմ բնավորության, որ ես դժվարանում եմ միայն մի ուղղության վրա կենտրոնանալ։ Ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի դիմանկարը ցեղասպանության թեմայով արված գաղտ աշխատանքը ցուցահանդեսից հետո կրկին կվերադարձվեն Շուշիի պատկերասրահ, որտեղից բերվել էին։ Տարիներ առաջ այս գործերը հեղինակն ինքն է նվիրել պատկերասրահին։ Մոնթեն ստեղծվել է 2011 թվականին։ Գիտեք, այն սինկերպանը, որը ամեն մի հայ պետք է օրինակ վերցնի Մոնթեին, իր կենսագրությունով, իր մտածելակերպով, իր արարքներով, մեր ազգի պարծանքն է։ Գիննի Փրև բնության կատարյալ եւ առեղծվածային էակ, ինչպես այս ցուցահանդեսի, այնպես էլ առհասարակ նկարչի ներշնչման աղբյուրն է՝ նրա խորհրդածության եւ փիլիսոփայության առանցքը։ Մինչև Երևանյան ցուցահանդեսը հունիս ամսին, Կարեն Աղամյանը անհատական ցուցահանդեսներ է ունեցել նաև Ուկրաինայում, Ֆրանսիայում։ Լուսինե Բալյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։